Օգոստոսի 4-ից 28-ը բավականին բարդ կոնֆլիկտային ամիս է լինելու մի շարք կենդանակերպի նշանների համար, այդ թվում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի համար։ Այս մասին առադառնալով առաջիկա կանխատեսումներին ասաց աստղաբան Գանե Սարգսյանը։ Նրա քարտեզներ լարումներ կան, այդ նույն մոլորակային դիրքավորումները նաև նրա քարտեզում են օգոստոս ամիսը ընդհանուր առմամբ սիրելի հայրենակիցներ, բարդ մոլորակային դիրքավորումներ կան, երկվորյակ, աղեղնավոր, կույս և այնտեղ ձկներ, այդ կենդանակերպի ազդեցության տակ ծնվածների համար, թող ուշադրի լինեն երթևեկելիս, ճանապարհատրանսպորտային պատահարներ կարող են լինել, հոգեցոմատիկ հիվանդություններ կարող են գլուխ բարձրացնել, ոտնաթաթեր զգուշ լինեն, չկոտրեն ոտքերը, աշխատանքային պրոցեսում մանավանդ օգոստոսի 4-ից Մերկուրին նահանջող է լինելու, իսկ բույսի կենդանակերպում, եթե որոշել եք դիմում գրեք դուրս գաք աշխատանքից, կանգ առեք, սպասեք, այդ ամենը կանեք օգոստոսի 28-ից, որտեղ Մարսն է այդտեղ լեզվակռիվ, նույնիսկ բռունցքներով կարող են հարվածել, Մարսի երկվորյակում Ժիրինովսկու քարտեզում էր։ Կոնկրետ օրեր կարող եք նշել։ Կոնկրետ օրեր ես ունեմ։ Ուղղակի այդ օրերին կոնֆլիկտային օրեր են։ Ուրեմն արդեն իսկ ամսի 23-ից, հուլիսի 23-ից մարտը կմտնի ձգներ երկորյակի կենթանակեր, հուլիսի 24-25, հուլիսի 30-31, օգոստոսի 5-6-7 երեկոյան, օգոստոսի 14-15, 20-ի երեկոյան լիալուսին է լինելու, օգոստոսի 20-21-ն է լարված, 27-28, սեպտեմբերի 4-ը։ Այդ օրերին ինչից պետք է հատկապես զգուշանալ եւ առհասարակ, եթե մենք դիտարկում ենք 24-25-ին լուսինը ձկների կենթանակերպում է լինելու, այդտեղ ձկները հոգեվիճակն է, զգուշ լինեն, բայց արդեն իսկ մարսը երկվորյակում է, ալկոհոլ կամ թմրանյութեր օգտագործող անձանցից անկայուն հոգեվիճակ ունեցող, նաև մարսը երկվորյակում է, դա փոխադրամիջոցներն են, մեքենան է, մարսը դա մետաղն է, երկվորյակը փոխադրամիջոց, քանի որ կույսում էլ բարդ մոլորակային դիրքավորումներ են լինում, բայց հենց այդ ժամանակահատվածը ուղղակի կարող է լեզվակռիվ լինել, մի փոքր խոսքը կարող է դառնալ մի մեծ պատմություն, նաև ուշադիր լինեն, արդեն իսկ օգոստոսի կեսերից ուշադիր լինեն դեղորայքի չարաշահումից, կներեք, մինչ օգոստոսի կեսերը, Սատուրնը, Նեպտունը ձկների կենդանակերպում, նրանք, ովքեր թմրանյութերի հետ կապված և գործարքներ, և նաև օգտագործում են, բարձ զարգացումներ կա, կարող են դրանք ակի վատ ելքով ավարտել։ Եթե վիրահատություններ անեք այդ օրերին, ուղղակի ուշադիր եղեք դեղորայքի գեր դոզավորումից, քանի որ ամառային ամիսներն են, փորձեք սնվել այդպես հին սնունդ չօգտագործեն, թար սնունդ, բանջարեղեն, ախտահարվում են աղիստամոքսային տրակտը, և նաև այդ շոգ օրերին նաև կարող են լինել պայթյուններ, գազի արտահոսք, հրդեհներ և այլն, այդ ամենը համընկնում է փաստորեն եղանակային պայմանները և մոլորակային դիրքավորումները նպաստում են այդ իրադրությունեն, ուստի եթե դուք զգուշ եք, եթե տեսում եք կողքը ինչ-որ ինչ անձ անհամեստ է իրեն պահում, թե կու սեռական ոլորտի հայհոյանքներ է հղում, որտեղ մարսը երկվորյակում նա մարդու ուղեղը կարող է, այո, սադրող բառապաշար խոսքը, կոնֆլիկտ է հրավում, փակեք ձեր ականջները, մեկ օր, մի քանի օր, մի քանի ժամ, այդպես կարող են, իսկ եթե ինչ-որ մեկը խոսում է, տա մի քանիցն էլ դու ես ավել, ասում են, թե կուս ճանապարհը անցնելիս, տեսնում եք ճանապարհը ձերն է, հետիոտինն է, բայց մեքենան սրընթաց ուզում է անցնի, կանգ առեք, եթե դուք վարորդ եք, նույնիսկ տեսնեք, կրկին ճանապարհը ձերն է, բայց հետիոտնը չի սիճում ձեզ,
կանգ առեք։ Հայտնի աստղաբանը արդարացավ նաև սրբազան շարժմանը սպասվող նոր հնարավորությունների և սեպտեմբերին հեղափոխական գրքերի նոր թափով թեժացմանը։ Այսպիսի մի հետաքրքիր տեսակետ հայտնել, որ երբ անձը ինչ-որ գործունեություն է ծավալում, նրա ձեռքի տակ պետք է լինեն տարբեր գործիքներ, թուլեր։ Աստղաբանության գործիքները դրանք այն ժամկետներն են, երբ որ տեղ են ունենում իրադարձություններ։ Միշտ նշում եմ, որ մեր երկրի արտաքին այդ հարաբերությունները, մեր թշնամիների հետ, մեր այդ մարտահրավերները, բախումները, այդ ամենը տեղի ունենում օգոստոսի 23-ի 1990 թվականի անկախության հռչակման, երբ որ ազգային ժողովում չէ հռչակում են, բայց մենք նաև ունենք 1991 թվականի սեպտեմբերի 21-ին առավոտյան 8-ին ընտրատեղամասերը բացվում են և մեր հայրենակիցները գնում են ընտրության հանուն մեր ապագային։ Այդ քարտեզում Լուսինը ջրհոսի կենդանակերպում է առավոտվա 8-ի դրությամբ, երբ այդ քարտեզը դիտարկում ենք։ Այս տարի սեպտեմբերին հենց այդ ժամանակահատվածում հնարավոր է, փորձում եմ հիշել, որտեղ ինֆորմացիան շատ է, հնարավոր է ներքաղաքական բախումներ նշեմ, թե գրքերը կթեժանան հեղափոխական։ Լուսինը խոյում է լինելու այնտեղ, այդ ժամանակահատվածում հնարավոր է, որ այդ շարժումը նորից թափ ստանա, բայց դրան նախորդող իրադարձություններ պետք է լինեն, որոնք պետք է նպաստեն։ Այո, այո, սրբազանի քարտեզը համահունչ է այս մեր սեպտեմբերի 21-ի 1991 թվական այդ քարտեզի հետ աստղաբանորեն։ Մյուս քարտեզը ընդհանրապես չի աշխատում, դրա համար էլ այն մասնագետները, որոնք փորձում էին կանխատեսումներ կատարել ընդդիմադիր այդ հատվածին իրենց ետևից տանել, դրա համար ունեցան անհաջողություններ։ Այս անգամ աշխատում է այս մյուս քարտեզը, այս գործիքը։ Չգիտեմ ինչ կարող է լինել, բայց հուսամ, որ թեժբախումներ չենք ունենա, բայց այդ ժամանակահատվածում կրկին այդ շարժման համար զարթոնքի ժամանակահատված է։